Գրիմիախբայրներ, တիկին Բուկա։ Միաերիկին երկու աղջիկ է ունենում։ Խորթը սիրուն ու աշխատասեր հարազատը Այլանդա կուալարկոտ։ Բայց Մայրը սայլանդակն ալարկոտին է սիրում։ Մյուսը ստիպված տամբոլոր գործերն ինքն է անում։ Ոնց որ մոխրոտը։ Խեղճ աղջիկն ամբողջ օրը նստում է ջերհորի մոտ, իլիկ պատտում ու այնքան է աշխատում, որ մատներն արունոտվում են։ Մի անգամ ինձ է պատահում, որ իլի կնել է Արունոտվում։ Աղջիկը կը կրանում է, որ ջրհորի մեջ լվա, իլի կը зерքից ջուրն են գնում։ Նա լաց է լինում, վազում խորթ մորմոթ, պատմում կատարվածը։ Մայրը շատ է բարկանում, նախատում աղջկան, ու ënքան ճարասիրտ է լինում, որ ասում է. Ոնց որ գցել ես, այնպես էլ կհանես։ Աղջիկը գնում է ջրհորի մոտ, շփոթմունքից չի իմանում թե ինչ անի։ Մեկել վախից թրջում ընկնում է ջերհորը, որ իլի կհանի։ Աղջիկաուշկը գնում է, իսկ երբ ուսքի է գալիս, տեսնում է, որ գտնվում է մի հրաշալի մարգագետնում, արևը պայծառ լուսավորում է, շուրջը հազարավոր ծաղիկներ կան։ Աղջիկը վեր եկenum ու գնում մարգագետինով։ Գնում է, գնում, մեկ էլ տեսնում է մի փուր, մեջը <li>հաց ու հացերը զայն են տալիս։ Հանիր մեզ, խնդրում ենք։ Հանիր, թե չկվառվենք, վաղուց ենք թխվել։ Աղջիկը մոտենում է, թիակն առնում ձերքն ու բոլոր հացերը հանում։ Շարունակում է առաջ գնալ։ Գնում է, գնում, մեկ էլ տեսնում է մի царь, վրան լիքը խնձոր։ Ցարը խնդրում է։ Աх, թափտուր, ինց թափտուր, իմ խնձորները վաղուց են հասել։ Աղջիկը թափահարում է царьը, խնձորներն անձրևի նման թափվում են տա փահարում է ական մինչև որ ոչ մի խնձոր չի մնում цаրի վրա խնձորները հավաքում է գիտում ու շարոնակում ճանապարը գնում է հասնում մի խրճիթի պատուհանից առաջ մի པառավ է կանգnatsլինում པառավն ական մեծ մեծ ատամներ է ունենում որ աղջիկը սարսափում է ուզում է փախչել բայց པառավը ծայն է տալիս է դալիս, մի վախեցիր ինձ անից աղջիկս մնա ինձ մոտ Եթե իմ գործերը բոլորնանես ինչպես հարկն է, դու լավ կզգաս estés։ Միայն թե տես, անկողինս խնամքով կբացես ու բարձսը լավ թափ կտաս։ Այնպես որ փետուրները թրչեն, այդ ժամանակ ամբողջ աշխարհում ձյուն կգա։ Ես տիկին բուքնեմ։ Պառավն ենքան սիրալի րե խոսում, որ աղջիկա սիրտը թեթևանում է ու նա համաձայնում է ծառայության մտնել տիկին բուքի մոտ։ Աղջիկը ճանում է միշտ գոհացնել պառավին, ու ամեն անգամ այնպես ուժեղ է ཐապ տալիս փետրաբարձերը, որ փետուրները ձամփաթիլների պես բռնում են շուրջը։ Դրա համար էլ աղջիկը իրեն լավ է զգում այդտեղ, ոչ թթու խոսք է լսում, ոչ էլ ուտելիքի pakas զգում։ Էդպես մի вороժ ժամանակ նա ապրում է դի կին բուքի մոտ։ Մեկ էլ տխրում է, է։ Սկզբում ինքն էլ չի հասկանում ինչի է տխրել, բայց հետո զգում է որ կարոտել է հարազատ տունը։ Թեև այստեղ 1000 անգամ լավ է զգում իրեն, քան այնտեղ, բայց ելի սիրտն ուզում է տուն գնալ։ Վերջապես նա པարավին ասում է. «Կարոտել եմ mertունը։ Թեև այստեղ ինձ համար 1000 անգամ ավելի լավ է, բայց ես չեմ կարողանում մնալ։ Ուզում եմ գնալ մերոնց մոտ»։ Տիկին Բուկն ասում է. «Ինչ դուր է գալիս, որ դու կարոտում ես տունը, ու քանի որ լավ ծարաեցիր, ինքս քեզ կճանապարեմ»։ Նա բռնում է աղջկա ձերքը ու տանում դեպի դարպաս։ Դարպասը բացվում է։ Երբ աղջիկն անցնում է միջով, հանկարծ ոսկե անձրև է տեղում, ու ամբողջ ոսկին մնում աղջիկա վրա։ Սա քեզ նվեր, որ այդպես սրտածավ ծառայեցիր ինձ։ Ասում է տիկին բուխն ու վերադարձնում իլիկը, որը անկել էր ջրհորը։ Երբ դարպասը փակվում է նրա ետևից, աղջիկը հայտնվում է վերևում՝ խորթ մոր տան մոտակայքում։ Իսկ երբ նա ոթքի դնում հարազատ տան բակը, Աคลորը, որ նստած է լինում ջրհորի ព្រឹងគին, կանչում է։ Ծուغրուغու, mer աղջիկը voski հਾਕած տուն եկավ։ Աղջիկը գնում է ուղիղ մορմոթ եւ քանի որ ամբողջովին voskov պատված է լինում, նրան ջերmen ընդանում եւ խորթ майը եւ քույրը։ Աղջիկը պատմում է գլխին եկածը, երբ խորթ майը իմանում է այդ պատմությունը, ուզում է որ իր տգեղ օալարկոտ աղջիկն էլ նման բախտի արժանանա։ Նրան նստեցնում է ջրհորի prank-ին, որ Թելմանի։ Ու որբիսի իլիկն է լարու նոթվի, աղչիկը մատը մցնում է փշոտ թփի մեջ, ծակում, հետո իլիկը գցում ջրհորը։ Ինքն էլ յետևից ցած թրճում։ Սա էլ քրոջպես ընկնում է այն գեղեցիկ մարգագետինը եւ նույն ճամփով առաջ գնում։ Հասնում է փռին թե՞ չէ, հացերը զայն են տալիս։ Ախ հանիր, մեզ հանիր, թե չէ կվարվենք, վաղուց ենք թխվել։ Աղլার կոտեպատը ասխանում է Անտեղի ինչու պիտի կեղտոտվեմ Աղջիկը մոտենում է խնձորենուն Խնձորենին ասում է Աղ ཐապտուր ինց ཐապտուր Իմ խնձորները վաղուց են հասել Աղջիկը պատասխանում է Էլ ինչ կուզեիր Հապա որ խնձորներըդ գլխից ཐապվեն ու շարունակում է ճանապարը Երբ մոտենում է տիկին բքի խրճիթին բոլորովին էլ չի վախենում որովհետև քրոչից նախապես լսել էր նրա մեծ մեծ ատամների մասին։ Ան միջապես ծառայության է մտնում նրա մոտ։ Առաջին օրը կարքին աշխատում է, խոնարհությամբ ընթարկվում է տիկին բքին։ Նա ինչ որ հանձնարարում է, աղջիկը աչքին ոսկին է երևում, որ պիտի նվիրի իրեն, բայց երկրորդ օրը սկսում է ալարել։ Երրորդ օրը ավելի, իսկ չորրորդ օրը իսկի տեղից էլ չի ուզում վեր կենալ։ Նա կանոնավոր չի ծածում տիկին բքի անկողինն ու Պետրա բարձերը ཐապ չի տալիս այնպես, որ շուրջը ձյանփաթիլների պես بارեն փետուրները։ Իվերչո տիկին բուքը հոգնում է նրանից ու ել ոչ մի աշխատանք չի տալիս։ Ալարկոտը շատ է ուրախանում մտածելով, որ հիմա ուր որ է ոսկե անձրև կտեղայր վրա։ Տիկին բուքը սրանել է տանում դարպասի մոտ, բայց երբ աղջիկը անցնում է դարպասի միջով, Վրան ոսկե անձրևի փոխարեն մի կածա կուպրե թափվում։ Սա քո աշխատանքի վարծատրությունն է, ասում էտիկին բուկն ու դարպասը փակում նրա յետևից։ Ալարկոտը տուն է գալիս ամբողջովին կուպրի մեջ կորած։ Եվ ջրհորի prնքին նստած ակլորը հենց որ տեսնում է նրան, կանչում է։ Ծուղու, ուրու, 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 մեր աղջիկը կուպրի մեջ կորած եկավ։ Ու մինչև կյանքի վերջ նա այդպես կբրոտ էլ մնում է։